մի հոգի եկա այն մեկի ընտանիքից, ասում է, ես եմ տղամարդը, փխնու սեղանի տակից դուրս չեմ գա։ Մի հատ էլ ուրիշները խորհրդա տալիս, ասում է, դուրս եկեք Facebook-ից եւ հաղորդակցվեք իրականության հետ, այդ ուղղը փխնուց դուրս արին ուրիշներին Facebook-ից դուրս գալու խորհուրդ։ Եվ այսպես այս նյութը կսկսենք շատ հետաքրքիր մի գրառումով։ Ներկայացնեմ։ Վարչապետ Փաշինյանը միայնակ պիտի 30 տարվա քանդած երկիրը ոտքի հանի, իսկ մյուսները վայելեն իրենց պաշտոնները։ Եվ կարծում եմ հեռու չի այն պահը, երբ մեկը մյուսին կհետևեն հերացումները եւ հրաժարականները։ Վերջի ի վերջո վարչապետի կողքին պետք է կանգնեն բանիմաց պրոֆեսիոնալներ, եւ դա լինելու է։ Այնպես որ ինչպես ասվում է, խելքներդ գլուխներդ հավաքեք, լուրջ զբաղվեք ձեր պարտականություններով ու հանգիստ նստեք տեղներդ։ Ինչպես գիտեք, 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից այնուհետև հայաստանյան ներքաղաքական իրավիճակը կտրուկ փոխվեց։ Բացահայտվեցին մի շարք կոռուպցիոն դեպքեր, կալանավորվեցին մի շարք քաղաքական գործիչներ, անգամ պետության նախագահ Քոչարյան Ռոբերտը, բայց վերջերս նրա հերթական դատական նիստի ընթացքում դատավոր Նիկողոսյան Արսենը փոխեց Քոչարյան Ռոբերտի խափանման միջոցը 2 միլիարդ դրամ գրավի դիմաց ազատ արձակելով։ Նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Ծառուկ Գագիկի տանն էլ եղան մի շարք բացահայտումներ, հատկապես ընտրություններին ընտրակաշարք տալու ապացույցներ գտնվեցին։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը Դավթյան Արթուրը իր միջնորդությունը հայտնեց, որ կալանավորեն Ծառուկյան Գագիկին, բայց վերջինը չկալանավորվեց։ Լևոն Շիրինյանը այս ամենի հետ կապված մի շատ դիպուկ գրառում է կատարել, ներկայացնեմ։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության իշխանությունը ամբողջապես վերահսկում է իրադրությունը։ Հետադիմական թափթփուկները, ինչպես տեսնում եք, շատ ջղաձգվում են։ Մեր աչքի առաջ ու մեր ակտիվ դերակատարմամբ ծնվում է հրաշամանուկը, 4-րդ հանրապետությունը։ Խնդիրը քաղաքական պրոցեսը արվեստով ուղղորդելու մեջ է։ Հաջորդիվ ձեզ ենք ուզում ներկայացնել մամուլում տեղ գտած մի հոդված՝ Բարգավաճ Հայաստանի ռուսական կապերի մասին, շատ հետաքրքիր է, դիտեք միջևերջ և հավանեք այս տեսանյութը, շնորհակալություն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդումը բավական հետաքրքիր տեսանկյուն բացեց հայ-ռուսական հարաբերությունների մինչ այժմ աննկատելի նրբությունների վրա։ Ծառուկյանի գործը հունիսի 14-ին Հայաստանի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները խուզարկություն իրականացրեցին Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի առանձնատանը։ ԱԱՑ հաղորդագրությունների համաձայն Ծառուկյանին պատկանող ընկերություններում հայտնաբերվել էին պետությանը միլիարդավոր դրամների վնաս հասցրած խախտումներ, ինչպես նաև Ծառուկյանի կուսակցության ԲՀԿ-ի կողմից 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ բաժանված ընտրակաշարքների ապացույցներ։ Այս բացահայտումներից հետո ԲՀԿ-ն հանդես եկավ քաղաքական հետապնդումների մասին հայտարարությամբ, տեղի ունեցողը կապելով ավելի վաղ հունիսի 5-ին իշխանությունների հասցեին Ծառուկյանի հնչեցրած քննադատությունների հետ։ Հունիսի 16-ին Հայաստանի ազգային ժողովը 87 կողմձայներով հավանություն տվեց գլխավոր դատախազի Ծառուկյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու և նրա նկատմամբ քրեական հետապնդում սկսելու միջնորդությանը։ Ռուսաստանի գործը հատկանշական է, որ ներհայաստանյան այս զարգացումներին բավականին ակտիվորեն սկսեց արձագանքել Ռուսաստանը։ Այսպես հունիսի 17-ին, երբ Ծառուկյանն արդեն զրկվել էր պատգամավորական անձեռնմխելիությունից, տեղի ունեցել Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպերկինի հանդիպումը ԲՀԿ պատգամավորներ Միքայել Մելքումյանի և Վահե Էմֆիաջյանի հետ, որի ընթացքում, ինչպես ասվում է դեսպանատան հայտարարության մեջ, խորհրդարանականները կիսվել են հյուրընկալող երկրի ներքաղաքական օրակարգի որոշ ասպեկտների վերաբերյալ իրենց տեսլականով։ Ուշագրավ է նաև, որ հունիսի 18-ին ՀՀԿ առաջնորդի շուրջ ծավալվող իրադարձությունների վերաբերյալ հայտարարությամբ հանդես եկավ նաև Ռուսաստանում իշխող Եդինայա Ռասիա կուսակցության Գերագույն խորհրդի նախագահության միջազգային հարցերով հանձնաժողովը, փարգելով ինքնիշխան պետությունների ներքին գործերին չմիջամտելու սկզբունքը, հույս ենք հայտնում, որ Բարգավաճ Հայաստանի և նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ իրավիճակը կլուծվի օրենքին խիստ համապատասխանությամբ, քաղաքական բազմազանության և հասարակական գործունեության ազատության հանդեպ հարգանքով, մասնավորապես ասվում էր համապատասխան հայտարարության մեջ։ Ինչ գործ ունի, թեև վերնշվածից կարելի է եզրակացնել,
որ Ծառուկյանը առհասարակ ակտիվ արձագանքում է հայաստանյան ներքին զարգացումներին, հատկապես ժողովրդավարության եւ օրենքի պահպանման տեսակետից։ Այնուամենայնիվ պատմությունը ցույց է տալիս, որ Հայաստանում նախկինում տեղի ունեցած քաղաքական եւ հանրային իրադարձությունները ոչ միշտ են համաչափ արձագանքի արժանացել ռուսական կողմից։ Օրինակ 2015 թվականին, երբ Երևանում թափառան էլեկտրաէներգիայի թանկացման դեմ ակցիաները ոստիկանությունը բիրտ ուժ կիրառեց բազմաթիվ ցուցարարների նկատմամբ, ընդհոպ օգտագործելով ջրցան մեքենա, Էլեկտրիկ Երևան անունը ստացած բողոքի ակցիաների կապակցությամբ մի շարք միջազգային կազմակերպություններ հանդես եկան Երևանում 2015 թվականի հունիսի 23-ին ցուցարարների եւ լրագրողների նկատմամբ բռնության դեպքերը դատապարտող հայտարարություններով։ Այդպիսի հայտարարություններ մասնավորապես տարածեցին Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը, Եվրոպական միության պատվիրակությունը, Մեծ Բրիտանիայի դեսպանությունը, ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչը, Լրագրողներ առանց սահմանների եւ Human Rights Watch կազմակերպությունները եւ այլն։ Միևնույն ժամանակ Ռուսաստանից այդ օրերին ստացվող ազդակները բոլորովին այլ էին եւ դրանցում չկային մտահոգություններ կապված հավաքի եւ խոսքի ազատությունների, բռնությունից զերծմնալու եւ այլն։ Փոխարենը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտնել էր, թե Հայաստանում փորձ է արվում քաղաքականացնել տնտեսական բնույթ կրող ցույցերը ուկրաինական Մայդանի նմանությամբ։ Լավրովի այդ մտայնությունը, սակայն, ինչպես եւ հետագայում ցույց տվեց ժամանակը, զուրկ էր որևէ հիմքից։ Իսկ Հայաստանում տեղի ունեցող այդ իրադարձությունների վերաբերյալ հայտարարությունը հեռու էր օբյեկտիվ եւ ադեկվատ լինելուց։ Ոչ միանշանակ էր ռուսական կողմի արձագանքը 2016-ի հուլիսին Երևանում Սասնա ծռեր խմբի կողմից ոստիկանության բարեկապահական ծառայության գնդի գրավմանը հաջորդած զանգվածային ցույցերի եւ դրանց նկատմամբ իշխանությունների գործադրած անհամաչափ միջոցների կապակցությամբ։ Նշենք, որ 2016-ի հուլիսին ՊՊՑ գնդի գրավումից հետո մի շարք խոշոր ցույցեր էին տեղի ունեցել Խորենացի փողոցում եւ Սարի թաղում, որոնց ընթացքում ոստիկանությունն օգտագործել էր արցունքաբեր գազ եւ լուսաձայնային նռնակներ։ Բախումների հետևանքով տուժել էին բազմաթիվ քաղաքացիներ եւ ոստիկաններ։ Այս իրադարձությունների կապակցությամբ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մարկ Թոները հայտարարել էր, որ դատապարտում են քաղաքական նպատակներով բռնության գործադրումը եւ կոչ էր արել Հայաստանի իշխանություններին զսպվածությամբ մոտենալ ստեղծված իրավիճակին։ Իր հերթին Հայաստանում ԱՄՆ դեսպանը ավելացրել էր, որ հայաստանցիները պետք է հարգեն օրենքները իրավիճակը խաղաղ կարգավորելու համար։ Մոտավորապես նույն բովանդակությամբ արձագանք էր տվել նաեւ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությունը, դատապարտելով ուժի կիրառումը։ Եվրամիության պատվիրակությունը նաև կոչ էր արել ցուցարարներին ձեռնպահ մնալ բռնի գործողություններից իրենց քաղաքացիական իրավունքների իրացման ընթացքում եւ դատապարտել էր ոստիկանության կողմից իրավախախտումները, ինչպես օրինակ նրանց կողմից ոչ պատշաճ վերաբերմունքը բերման ենթարկվածների հանդեպ եւ վերջիններից բուժօգնություն եւ իրավապաշտպան տրամադրելուց հրաժարվելը։ Այդ օրերին ռուսական կողմի արձագանքը ի տարբերություն ամերիկացի եւ եվրոպացի գործընկերների խիստ միակողմ մանիեր եւ որևէ կերպ չեր անդրադառնում խաղաղ ցույցերի ընթացքում քաղաքացիների իրավունքների ոտնահարումներին, այլ միայն դատապարտում էր ՊՊՑ գնդի գրավումը։ Ավելին, Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ Ռուսաստանը հույս ունի, որ Հայաստանի իշխանությունները կկարողանան ապաշրջափակել իրավիճակը, ազատ արձակել պատաններին, անցկացնել միջադեպի սպառիչ հետաքննություն եւ պատժել պատասխանատու անձանց։ Որևէ խոսք կամ ակնարկ չէր արվել Երևանում այդ օրերին մարդու իրավունքների զանգվածային խախտումների վերաբերյալ։ Փաստորեն գործ ունի։ Այսպիսով Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ ստեղծված իրավիճակին ռուսական կողմի բավական նուրբ եւ բավական հոգատար արձագանքը կարող է հուշել Հայաստանի ներքաղաքական գործընթացներում տեղի ունեցող պրոցեսների եւ հիպոթետիկ անարդարության վերաբերյալ Ռուսաստանում առկա զգուշավոր անհանգստությունների մասին։ Ցավալիորեն, Հայաստանի ռազմավարական դաշնակցի կողմից Հայաստանում դրսևորվող որևէ անարդարության վերաբերյալ մտահոգությունների թեզն այդպես էլ չի կարող զարգանալ, քանզի ինչ որ անբացատրելի կերպով կոռուպցիոն ու քրեական գործերով հետապնդվող Հայաստանի բազմաթիվ նախկին պաշտոնյաներ հայկական արդարադատությունից թաքնվում են հենց Ռուսաստանում։
Միանշանակ է, որ ուժային կառույցների նոր ղեկավարները շատ ավելի հավատարիմ են, ինչքան էլ մենք այդ նշանակումներում թերություններ փնտրենք, ասում են մեկը երիտասարդ է կամ մյուսը Նիկոլ Փաշինյանի մանկության ընկերն է։ Դրանք այլ դեպքերում գուցե բացասական կլինեին, բայց հիմա դրական են։ Նիկոլ Փաշինյանի բացակայությունը ոգևորելու է։ Հիշեք, ոնց մեկուսացրին Գորբաչովին, երբ որևէ արտաքին կապ չուներ աշխարհի հետ և չէր կարող ազդել երկրի ճակատագրի վրա։ Փաշինյանը լինելով Հայաստանում ցանկացած պարագայում մի լայվը բերելու են նրան, որ մարդիկ դուրս են գալու փողոց և կանխելու են հեղաշրջման իրականացումը։ Իսկ սկզբանե Պուտինը չի ընդունել Հայաստանում Փաշինյանի իշխանության գալը, չի ընդունել ոչ թե քաղաքականությունից ելնելով, որ այն չի բավարարում ինչ-որ ձևով, այլ չի ընդունել, որ նախադեպ չստեղծի, չլինի մի իրավիճակ, երբ ժողովուրդը կարող է դուրս գալ փողոց և իր մարդուն բերել իշխանության։ Եթե վերցնում ենք Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը, այն ավելի պրոռուսական է, քան նույնիսկ Սերժ Սարգսյանին է, բայց էլի դա Պուտինի համար ընդունելի չի, որովհետև չի կարելի նախադեպ ստեղծել։ Այդ քաղաքականությունը չի փոխվել 2 տարում։